Մատերիալի։ Բայց գույնը, իսկ գույնը։ Գույնից երբեք ածխոյկա չի տալի։ Այո, իսկ բազալին գելը ածխոյկա ունի։ Հիմա պետք է անպայման շրջել ձեռքը, 45 աստիճան անկյան տակ պահել, բերել աննշան ապեքսը բարձրացնել, որ ապեքսն ու ազատ եզրը հաստատ պետք է տարբերվեն, ապեքսը աննշան բարձր պետք է լինի, որպեսզի եղող ունենա արխիտեկտուրի սիրուն, տես պլոսկի էկրան տելևիզոր չլինի այդ եղունգի պես, արխիտեկտուրա ունենա այդ եղունգ։ Եվ մեծ ծավալը պետք չի տանել կողքերը, որովհետև երբ որ դուք մեծ քանակությունը, օրինակ կան աղջիկներ, որ համ մինդալին են ինձ այդ հատուցում անում, համ կվադրատը, բայց այդ շատ խիստ խախտում է, էլի, դուք չեք կարող անկյուն ունեցած եղունգի հետ այնպես աշխատեք, որ անկյուն չունեցած եղունգի հետ էլ նույն ձև աշխատեք, այնտեղ յոլոչնի է, այնտեղ ուղիղ իմացության տալու։ Այսինքն այդ արդեն իսկ հարթեցման հարցում ձեր մոտ մեծ խնդիր կլինի, եթե դուք երկու կառուցվածքով եղունգի հետ էլ նույն ձև եք աշխատում։ Մինդալի հետ ուրիշ ձև են աշխատում, կվադրատի հետ ուրիշ ձև են աշխատում։ 45 աստիճան անկյան տակ թեքում ենք, գալիս է ապեքսի վրա, աննշան կաթիլ է կանգնում ապեքսի վրա, շրջում ենք, նայում ենք, լույսի արտացոլանքը, բլիկ ասվածը պետք է դուք եղունգի մեջ լիարժեք տեսնեք, այսինքն առանց խաղի, եթե տենց խմած մարդ է, այդ ուրեմն չի եղել, դուք по-любому այդ լույսը տեսնելու եք այդ եղունգի մեջ, բայց պետք է տեսնել հստակ ու ուղիղ, ոչ թե խաղով։ Եթե խաղով խաղ կա, ալիքավոր, ուրեմն այնտեղ կամ նյութի քանակն է շատ, կամ նյութի քանակն է քիչ, կամ ճիշտ չի դասավորված, որ որտեղ պետք է լինի։ Որպեսզի այդ խնդիրները չունենա, ճիշտ մատուցումը այսօր ձեզ ցույց կտամ։ Հաջորդը։